Kick up his onwards! Yeah, goal! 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 Lori Lachtanak et Olum Yerku Mekasho! Himnakan Jamanaki Verchin Varkyanin! Avelatsvat Jamanaki Verchin Varkyanin! Սա ուղղակի պատմություն է, բարեկամներ, փայլում, փառա է հաղթանակ, ավելի ճիշտ հաղթանակը կարելի է վիճարկել, որովհետև Լոռին շատ վատ հանդիպում անցկացրեց, բայց ավելի վատ խաղաց նաև Արարատ Արմենիան, ով դարձավ այդ մկրատ տեսակի հարվածի հեղինակը, Միրան Մանասյան, Միրան Մանասյան, մկրատ տեսակի հարվածով, բրավո, փայլուն է սա, փայլուն է եւ Արարատ Արմենիան մնում է երկրորդ տեղում, 10 հոգով խաղացող մրցակցին մի կերպ հաղթեց Լոռին, բայց սա ուղղակի ֆանտաստիկ է, սա ֆանտաստիկ է։